Դուշեցի քարտուլի ոչնավիս մխարդամճար շվիդղիանի պատիմրոբա շեղուպարդես ճամբուլ ճանգիր աշուլիս պրոցեսի ծոտախնիս ինդասրուլ դա խուլդունովիս բրալդեպի դակավուլ, կիդևերտպիրս, Քրիստեպոր է ճանգիր աշուլսկի ասլ Ďari ma zvýrga dávajte, ďari ma zvýrga. Asi ma nete pensie, bagda, asi ma nete. Սխետիս սասամարդլում կարտուլի ոցնաբիս որմ խարդամջարս խուլիգնոբիստույս ադմինիստրածի ուլի սասջելի շե ուպարդա։ Չանոդա Քրիստեպորը ճանգիրաշուլեպ սասամարդլում շուտղիանի պատիմրոբը դա ասլարյանի ճարիմը դա ագիսրա։ Սոպելշի գամարդուլի շեկրավի շեմդեք 65-ից լիս Քրիստեպորը պոլիցիայում սախլիդան դուշեցից գանգոփիլովաշի գուշինգա դայուղանա։ Մինչ սխա պարտիա շենա, մագացկյանի սուպերազես հետ ուլա սակեցեմը, ուելնայիրած, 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 Մողոնելա դակավովուլ Քրիստեպորը ճանգիրաշուլ ծոլմամց խետի սավատ ոպոս ռիանիմացի աշի մաշեմդեք միակ իտխարած գայիգորոմ միսիքմարի գամից շեղուծլոտ կաղթա։ Համդենի մես ատիանիմ ծտելոբի շեմդեք ծոլմա ռիանիմացի Ես նամդուլատ գամոպ արեբուլիքնա, իմի տարում իսի ախլովլեմի մա սամատգոպոշի էլոդեպոտնեն տա, սամատգոպոշի գանում արտեսրոմ, իգի իկին խոպեպոտը։ Հոգործ ադվոկատի ամբով ճանգիրաշուլև սասամարդլոմ գանաչենի դացույս պխարիս դավուստրգլատ գամողուտանա։ Սոպել արգունիսմ սխորովլովի գոբի անդրոմ կարտուլի ոցնեմիս միր Սոպելշի գամարդուլ շեկրեպաս է դաձավուլովը նացիոնալուրի մոծրավովիս ակտիվիստեպիս գամոչենաս մոխվա։ Չեմ է ուղլեմ տկարով, ինդա պատիշը եսենի ոտը, թումովի դրեն մոյիս մինոնում, մետ երապերի արուտքի է դա, միաղ են ես պիրադիշ է ուրածուղպալ։ Հուրությանը ոտա այս թիրաղաց է բիտահուծախես, արձիսինի առակոլիան, իսև Ճանգիրաշուլևիս ադվոկատ է բիսասամարդլոս կադացխոտի լեպաս օրմոց տարուս ատիս կանմալուբաշի կասաչիրով են։